Երկար ժամանակ գիտնականերին մի հարց էր հետաքրքրում. ինչպե՞ս են բույսերը հասկանում թե տարվա ո՞ր եղանակին իրենց ինչպես դրսևորեն։ Մեխանիզմը ըստ որի բույսերը զգում են տարվա եղանակը՝ դա ֆոտոպերիոդիզմն է։ Ֆոտոպերիոդիզմ։ Ֆոտո նշանակում է լույս, իսկ պերիոդ՝ դա այն ժամանակահատվածն է, որի ընթացքում լույսը արկա է, այսինքն օրվա երկարությունը։ Ուհ։ Ու երկարություն։ Այս երևույթի VAR օրինակ է բույսերի ծաղկելը։ Հա, սա էլ մեր ծաղիկն է։ Ծաղկում են բույսերը կապված օրվա երկարության հետ։ Կան բույսեր, որոնք ծաղկում են երկար օրերի դեպքում, այսինքն լուսային օրը ավելի երկար է։ Երկար։ որ. Կան նաև բույսեր, որոնք ծաղկում են կարճ օրերի դեպքում, այսինքն լուսային ժամը չի գերակշռում։ Ավելի շատ մուտ ստադիան։ Այսպիսով, որովա երկարությունը ինչforձև որ է ազդում է բույսերի ծաղկելու վրա, բայց ինչպես է կատարվում այդ երևույթը, ինչ է դրթում բույսերին ծաղկել։ Մենք կդիտարկենք կարճատև օրիա բույսերի վրա կատարած մի փորձ։ Ասենք դեպի մեր փորձը։ Ներկevում նշված են օրվա ժամերը, որտեղ 00:00-ն սկսվում է մեր օրը, և մենք կտեսնենք, թե 24 ժամվա ընթացքում բույսերը ինչպիսի ռեակցիան են տալիս։ Արաջին պատկերից կհասկանանք սա մեր առաջի դեպքերն է որ մենք ունենք կարճ օրը բույս, քանի որ 8 ժամ լուսավորության դեպքում մեր բույսը ցախկում է։ 8 ժամ։ Սա 8 ժամը սալ tax։ Երկրորդ դեպքերը ցույց է տալիս, որ օրը ձգվել է 16 ժամ, այսինքն 16 ժամվա ընթացքում լույս է արկա եղել։ Հավերացնենք 16 ժամ։ Եվ այս դեպքում բույսը չի ցախկել։ Ծաղիկ չկա։ Պատկերից կարող ենք, ենք ենթադրել, որ մեր բույսը կարճորյա է, այսինքն՝ գերադասում է մուտը, մտությունը։ Եվ առաջանում է մի հետաքրքիր հարց։ Արդյոք օրվա երկարությունն է ցելադրում բույսի ծաղկելը, թե գիշերվա, այսինքն՝ մտության արգայությունն է বেরում բույսի ծաղկերով։ Պարզվում է, որ կարճորյա բույսերի դեպքում, երբ օրը ցկվում է կարճ, բայց գիշերային մուտ շամին մենք մի քանի օր պե բույսը լուսավորում ենք, ապա այդ բույսը իևս չի ծաղկում։ Ծաղիկ չկա։ Այսինքն, ինչքան կձգվի 기шеները առանց լույսի արկայության։ Հետևաբար կապ ունի ոչ թե օրվա երկարությունը, այլ առանց ընթատումների մթության արկայությունը։ Այսինքն, ինչքան կձգվի 기шеները առանց լույսի արկայության։ Ու սրանից կգանք այն եզրակացության, որ մեր քարճորյա բույսերը ավելի շատ են ցախված 기шеրային խավար ժամերի հետ, այսինքն լուսային օրը ավելի կարճ է դվում։ 4-րդ պատկերում մենք արդեն ընթատել ենք օրվա ցիկլը։ Այսինքն, լուսավոր ժամանակ զրկել ենք բույսին որոշ ժամանակով լույսից։ Բայց բույսը այս դեպքում էլ եւս չի ցախկել։ Եվ մենք կարող ենք ասել, որ կարճորյա բույսերի համար 기շերային ժամն ավելի խիստ ազեցություն է ունենում ցախկելու համար։ Իհարկե ոչ բոլոր կարճորյա բույսերի համար է գործում այս մեխանիզմը, բայց մեր դեպքում խոսքը գնում է մեծամասնության մասին։ Քննարկենք նաև երկար լուսային օրով բույսերի օրինակներ։ Սրանք բաժանվում են երկու խմբի։ Մի խմբի ցախումը կապված է օրվա երկարության հետ, այսինքն ցերեկվա երկարության հետ։ Իսկ մյուսինը՝ 기шеր վայր երկարության։ 기шеրային երկարության հետ կապված բույսերին մենք ասում ենք մտություն գերադասող բույս կամ կարճ 기шеրային բույսեր։ Ըհը, կարճ 기шеրային կամել մտություն գերադասող։ Մյուս խմբից աղկելը կապված է արդեն օրվա հետ, այսինքն լույսի արկայության, բայց այս դեպքում նաև կապ ունեն այլ գործոններ։ Ըհը, որոնք են այլ գործոնները, մենք հիմա կկնարկենք։ Եվ այս մեթոդը, երբ մենք ունենք օրվա լույսի արկայություն եւ այլ ներքին որևէ լրացուցիչ կենսաբանական գործոն, մենք անվանում ենք արտակին պատահականության մեթոդ։ Որպես դրա օրինակ կարող ենք վերել բույսեր, որոնցում սինթեզվում է tRNA թ ամեն օր, օրվա ավարտից հետո, ֆորը սպիտակուց է։ Դա արբիտոպսիս տեսակին պատկանող բույսն է։ Պույսը մենոր արտադրում է այդ tRNA-ն, դա իր ցիկիկադյան ցիկլն է, այսինքն օրական ցիկլի մի մասն է։ Այդ tRNA-ն կոդավորում է կոնստանս tRNA, որից էլ հետագայում սինթեզվում է կոնստանս սպիտակուցը։ Կոնստանս սպիտակուցը անվանենք KO, որը ըստի ավելի հեշտ արտասանենք։ Երբ KO սպիտակուցի քանակը հասնում է ի սպասված սահմանին, պույսը սկսում է ցախկել։ Հավոր իմաստը հասկանալու համար մենք բավականին PARSE-ցինք այս process-ը, քանի որ ցանկացած կենսաբանական process-ում խորանալու դեպքում բազмаթիվ լրացումներ են իհայտ գալիս։ Բայց հարց է առաջանում. եթե բույսն ամենուր արտադրում է K O սպիտակուց։ Մեր K O սպիտակուցը, ապա ինչու է այդ բույսը ամենուր չի ցախում։ Պատասխանը կանոմ է լուիսի մեջ։ Եթե կաոս սպիտակուցի երկար ժամանակ արտադրվում է, բայց լյուսի աղբյուրը բացակայում է, ապա սպիտակուցի քանակը սկսում է գնալով նվազել։ Մհհ, այսինքն մեր կաոս սպիտակուցները, եթե լույս չլինի, կսկսեն կս, փոչանչանալ։ Մեր այս նշված օրինակում, երբ լույսը արդեն կա ժամը առավոտվա 5-ից ոչ ավելի, ցերեկվա 4-ը եւ մի քիչ ավել, լույսը չի ցախքի։ Իսկ երկարօրվայ դեպքում, այսինքն ավելի շատ լույս ունենալու դեպքում, սինթեզվում են սպիտակուցներ, որոնք պահպանում են կաո սպիտակուցները քայքայումից։ Պետք է հասկանալ, որ երկարօրերի դեպքում լույսի աղբյուրի բավական քանակն ապահովում է կոնստանտ սպիտակուցի պահպանումը, ինչի պատճառով է արբիդոպսիսը ցածկվում։ ᯽ Մեր այսօրվա դասի իմաստը ֆոտոպերիոդիզմի ավելի լավ անցկալումն էր։ Հենց այս երևույթի միջոցով են բույսերը հասկանում, երբ եւ ինչպես ցախկեն բացի ծաղկելու երևույթից այլ կենսաբանական գործոններն են կարող ղեկավարվել այս յեգանակով նաև նշեցինք որ բացի ֆոտոպերիոդիզմից այլ գործոններ կան որոնք ազդում են բույսի ծաղկելու վրա դրանցից են կա օսպիտակուցները մեր արտոպսիսի դեպքում ու այդպիսի երևույթները իրականում շատ եւ շատ բազմազան են